Բարևձեզ նախորակիրները։ Հայրենիքի Պերգուչյան շարժում նախաձեռնությունը Թեկդեմբեր 22-ը հայտարարեց համահայաստանյան կորձաթուլ և դասաթուլ։ Ըստ Փաշինյանի, կորիսցիները զինքը սպասեին, բայց ոմանք ճամփան պագած են, որպեսզի չգարենա կորիս հասնիլ։ Կորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյան ձերբակալվեցավ։ Բարևձեզ հարգելի ագենտիրներ, OTV-ի հայերեն լրատվության ժամն է, որ գրնակցի դել այցելելով Facebook-ի և Twitter-ի մերեջերը, ինչպես նաև լսել վանացայն են։ Հայաստանի տարածքին այսօր համադարած կորձաթուլ և դասաթուլ գադարվեցավ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Հազարավոր քաղաքացիներ հավաքվեցան հանրապետության հրապարակին վրա, ուր ազգային փրկության շարժումի մասնակիցները վրաններ լարեցին և հաստատվեցան հրապարակին վրա, երդվելով, որ պիտի հեռանան միայն, երբ Փաշինյան հրաժարի։ Շարժումը մինչև այսօր երեկոյան ժամը 6 պայմանաժամ տվավ իշխանական իմ քայլը խմբակցության անդամներուն, որպեսզի սկաստանան և հրաժարին։ Կորձաթուլին և դասաթուլին ընթացքին մեծ թիվով ոստիկանուժեր հաստատվեցան դարբեր հրապարակներու և դարացներու մեջ, որպեսի գանխարգելեն ցուցարարներու քայլերը։ Աննախադեպորեն մեծ ուժ գուտակվեցավ ղարավարության շենքին շուրջ, որ մեծ թիվով ցուցարարներու գոմը շրջապակված է։ Սյունեցիները Նիկոլ Փաշինյանի ստիպեցին, որ Սյունիքի մարզի այցելությունը գեստ ցկե և Երևան վերադառնա։ Փաշինյան միան Սիսիան քաղաք և Սառնագունք գյուղ այցելեց և Երևան վերադարձավ, ճնճելով կորիս, գաբան և մեղրի այցելությունները։ Ան իր թեմ ձայր արած բողոքը մեկնաբանեց իր հայեցողությամբ, թե կորիս իր թեմ ճամփան պագեցին, որպեսի չստեղծվի Սիսիանի մեջ արձանագրված իրավիճակը։ Այսինքն, ըստ Փաշինյանի, կորիսցիները զինքը սպասեին, բայց ոմանք ճամփան պագած են, որպեսի չգարենա կորիս հասնիլ։ Նիկոլ Փաշինյան, որ նախապես հայտարարած էր, թե Սյունիքի մարզ այցելության ընթացքին նաև պիտի այցելեք կորիս, գաբան և մեղրի, ստիպվեցավ այցելությունը գիսացկել և Երևան վերադառնալ, որովհետև կորիսի ճամփան պագված էր, անմիան Սիսիան քաղաք և Սառնագունք գյուղ այցելեց։ Ըստ Փաշինյանի, կորիսի ճամփան պագողները չէին ուզեր տեսնել իրենց ցուցաբերվելիք ժողովրդային ընդունելությունը, այս պատճառով էլ պագած են ճամփան։ Ան նաև Facebook-յան քրարմանը մեջ նշեց, որ սուքի մտնոլորդի մեջ ուժ պիտի չկործածվեր ճամփաները պագողներուն դեմ։ Դիղին է նշել, որ Փաշինյանի ինտիմատիրները կորիսի ճամփան պագած էին առավոտյան գանուխ ժամերուն։ Նախքան Սյունիքի մարզ ուղվիլը, Facebook-յան եթերով Փաշինյան հայտնեց, որ իր այցելությունը գիրկերը փորփոքեցնելու նպատակը չի հետապնդեր։ Սյունիք այցելելու որոշումը գայացուցի սյունեցիներու նկատմամբ հարկանք և գնահատանքի դուրք մատուցելու համար։ Երկրորդ և ավելի կարևորը, ուղիղ սյունեցիներուն աչքերու մեջ նայելով պատասխանելու անոնց հարցումներուն, ասավ ան։ Փաշինյան սակայն միայն այցելեց Սիսիան, ուր հարկանքի դուրք մատուցեց սյունեցի նահատակներուն։ Սիսիանի մեջ ան հայտարարեց, որ Հայաստանի ներգասահմանները որոշված են 2010-ին հաստատված Հայաստանի վարչատարածքային բաժանման մասին օրենքով, ավելցնելով, որ այդ օրենքով մյուս կողմը նկարագրված է իբրև Ադրբեջանի սահման։ Քանի օր առաջ ընթացքին Հայաստանի և Ադրբեջանի սահմաններու ճշգրտման աշխատանքները, որոնի իբրև արդյունք, սահմանամերջ դարձան Սյունիքի մարզի տասնյակ գյուղեր, իսկ քանի մը ճանապարհներու մասերալ այսուհետև գանցնին ադրբեջանական տարածքները։ Սյունիքի մեջ վերջին օրերուն բողոքի ալիք բարձրացած է և սյունեցիները իշխանություններ են, ապահովության երաշխիքներ կպահանջեն, շեշտելով, որ իրենց գյուղերը ադրբեջանական անմիջական թիրախի վերածված են։ Քնչական կոմիտեին աշխատագիցներուն կողմէ հարցաքննվել է այդ կորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյան ձերբակալվեցավ օրենքի խախտման հավաք կազմակերպելու փորձեր գադարելու մեղադրանքներով։ Ան երեկ առավոտյան գանուխ ժամերուն կորիսցիներուն գոչ ուղաց էր արգելք հանդիսանալու Նիկոլ Փաշինյանի կորիս այցելության։ Կորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյան երեկ առավոտյան գանուխ ժամերուն գալանավորվեցավ և ֆերման ենթարկվեցավ։ Ան գալանավորում են առաջ գեսգիշերին Facebook-յան քրարման մեջ կորիսցիներուն գոչ ուղաձ էր առավոտյան ժամը 6-ին հավաքվիլ քաղաքի Գրիգոր Դատևացի անվան հրապարակին վրա և ապա ուղվիլ քաղաքի դարպասները, որպեսի հայոց հողը վաճառողը և Սյունիքի անարիգությունը խաթարողը չգարենա Սյունիքի մարզ հասնիլ։ Առավոտուն Արուշանյանի կորձագիցները և փաստապանները ոչ մեկ դեղեցություն ունեցան կորիսի քաղաքապետի մասին,
Պաստապան Արմեն Մելքոնյան հաղորդեց, որ չեն հաջողած գաբ հաստատել իրավաբահներու հետ, որբեսի իմանան թե Արուշանյան ուր գտնվի եւ քրեական ինչ հանցանքի հիմամբ կալանավորված է։ Ան Արուշանյանը համարեց արևանքյալմը եւ այս պատճառով էլ ոստիկանության թիմեց, որբեսի Արուշանյանի գացության մասին բարձապանումներ դրվին։ Ավելի ուշ հստակացավ, որ Արուշանյան Երևան դարված եւ հարցակնության ենթարկված է, ան ոչ մեկ ցուցմունք տված է եւ չի ընդունած իրեն վերակրվող մեղադրանքը, իսկ Մելքոնյան հայտնեց, որ փողոքարգած են ցերպակալման որոշումը Երևանի ընդհանուր իրավասության թադարանի մոտ։ Դեղին է նշել, որ Արուշանյան ոչ մեկ գուսակցության կբացկանի եւ Մելքոնյանի միջոցով խնդրած է, որ իր հարցը չքաղաքականացնեն։ Իր գարկին Կորիսի փոխքաղաքապետ Իրինա Յոլյան Արուշյանի ցերպակալությունը քաղաքական հետապնդում համարեց։ Նույն տեսակետը հայտնեց նաև Մելքոնյան, թե ոչ ոք կարելի է ցերպակալել օրինական հավաք կազմակերպելու փորձի համար։ Իսկ քննչական կոմիտեն հաղորդեց, որ Արուշանյանի թեմ քանի մկորձեր ալգան՝ խարտախության, պաշտոնեական լիազորություններու չարաշահման, ազատութենը աբորինի գերբով զրկելու եւ ինքնիրավչության հոդվածներով։ Մելքոնյանի համաձայն, որովհետև աբորինի հավաքներ գազմագերբելու քրեական կորձով կարելի չէ գալանավորել անցմը, ապա չէ բացառված այլ կորձերով Արուշանյանի ցերպակալումը, որ գադարվեցավ։ Պատերազմին առաջին իսկ օրերուն գային լուրեր, դասալիկության, թավաճանության և ճագադին վրա թշնամին թեմ գրվող զինվորներու ոչ անհարիր արարքներու մասին։ Այս սիրի մեջ ընդհանուր տադախազությունը հաղորդեց, որ 882 քրեական կորց հարուցված է, բարձելու համար, որ արդյոք պարտությունը նաև հանցագործության հետևանք էր։ Հայաստանի ընդհանուր տվյալահաշվությունը 882 քրեական գործեր հարուցած է ստուգելու եւ ճշտելու համար, թե պատերազմի բարդությունը արդյոք նաեւ արդյունքեր ճակատին վրա գդարված հանցագործություններու։ Պատերազմին առաջին իսկ օրեն սկսած էին շրջան ընլալ լուրեր, թե զինվորներ գրագած են իրենց ոտքերուն, որովհետեւ մարտերուն չմասնակցին, թե հարյուրավոր դասալիկներ խույս տված էին ճակատային դիրքերը, թե Շուշին ոչ թե գրաված, այլ քաղաքը ճշնամին հանցնած են եւ դե ի վերջո Արցախը վաճառված է։ Ընդհանուր տադախազի խորհրդական Գոր Աբրահամյան հաստատեց, որ դասալուկություններու հրամաններու չեն տարգվելու եւ այլ հանցանքներու գաբակցապար գազմված քրեական գործերը հազարավոր անձերու կվերաբերին, ավելցնելով, որ ներկա դրությամբ 10 մեգատրիալներ կան։ Հատկապես Արցախի հարավային ուղությամբ զինվորական ծառայությունը հրաժարելու վերաբերյալ գործեր եւ որոնց մեգատրիալներուն շարքին նաեւ պաշտոնադարներ կան։ Զինվորական վերահսկողության ծառայության նախկին պետ Մովսես Հակոբյան անցյալ ամիս Նիկոլ Փաշինյանը մեղադրած էր բարդության համար։ Ան շեշտած էր, որ պատերազմին երրորդ օրը ընդդատեցուցած է բանակին համալրումը եւ զորահավաքը, ինչպես նաեւ հայտարարած է, որ ոչ մի դանի զենքեր կնված է, մարդավարական շարք մխնդիրներ ալնշելով։ Գոր Աբրահամյանը ասաց, որ Հակոբյանի մամլո ասուլիսին դեսերիզը ներկայիս քնչական ծառայության մոտ կգտնվի եւ թե քրեական կորց հարուցված է, անոր նաեւ գցելով Արցախի դիմաց 5 միլիարդ դոլարի առաջարկի հրաբարագումը։ Ի վերջո, ինչ պատահած է Շուշիի մեջ։ Այս հարցումը դակավին հարց կդրվի, թե պերտակաղակը ոչ թե կրաված է, այլ հայկական ուժերը նահանջի անհիմն հրամանը ստացած են ու Շուշին թշնամիին անցնած։ Գոր Աբրահամյանի համաձայն, ներկայիս քնության առարգային բոլոր հրաբարագումները, ինչպես Արցախի նախագահի հերացայնային հաղորդակցությունը ուրան կկանգնի, որ Հայաստանի աջակցություն չէ ստացած, նաև Շուշիի մադուչներուն ձավալած գործողություններուն ագանադես լրակրող Պեգովի նկատողությունները եւ այն բոլոր նյութերը, որոնք Շուշիի կապված զարգացումներուն վերաբերին։ Այս բոլոր նյութերը ընդհանուր տվյալահաշվության կողմէ ազգային անվտանգության ծառայության քնչական բաժանմունքին ղրգված են։ Շատ լայնածիր քննություններ ենթադրող հանգամանքներ են եւ ճշտումներ, ըստուկումներ եւ կորզնական հետախուզական աշխատանքներ ենթադրող քրեական կորձեր են, որոնց մասին պատասխաններ պետք է դրվին, ասավ Գոր Աբրահամյան։ Իսկ ինչ կվերաբերի ազգային անվտանգություն գուսակցության ղեկավար Կարնիկ Իսագյուլյանի աղմկոտ հայտարարություններուն Ադրբեջան անցնելու հայկական անցակիրներ դալու մասին, նյութերուն նախապատրաստության փուլին քրեական գործը վերածված է սուտ մատնության հատկանիշներով քրեական գործի։ Գոր Աբրահամյան հայտնեց, որ Իսագյուլյան հրավիրված է, որպեսի բացատրություններ տա իր հայտարարություններու մասին, սակայն ան հրաժարած է իր դվյալները ներգացնել է։ Ըստ Իսագյուլյանի, հազարի ավելի ադրբեջանցիներ հայկական անցակրեր ստացած եւ Արցախ մտած են։ Այս լուրը ըստուկելու համար քննիչներ նաեւ քորզնական հետախուզություններ կատարած են, սակայն ոչ մեկ արդյունքի հասած են։ Գարնենք ծանցումներ ու թաթար, որ մեր հետ կշարունակենք մեր լրատվությունը։
Կշարունակենք մեր լրատվությունը։ Արցախյան 44-օրյա աշնանային պատերազմը լուրջ հետևանքներ ունեցած է Իրանի վրա, թե թերական եւ թե ժխտական իմաստներով։ Իրան հարավային Կովկասի շրջանի մեջ արցախյան դակնաբին կոդին հարող շրջանային մեծակույն պետություններու մեջ միակն էր եւ որուն համար ոչ մեկ դակնապ եղած է հայ ԳԳ-ն տիրապետության տակ անցած Ֆիզուլիի, Ջեբրայելի եւ Զանգելանի հատվածները։ Արցախյան պատերազմը թերական եւ ժխտական աստեցություններ ունեցավ Իրանի վրա, գբնթե Ջեյմսթաուն հիմնադրամի վերլուծապաններեն Իրանյան ցակումով Վալի քալեջի, որ հարավային Կովկասյան հարցերու մասնակետ մնե։ Ի դարբերություն Ռուսիո եւ Թուրքիո, Իրանը սահմանագից էր այն տարածքներում, որոնք կգտնվեն հայկական դիրաբեդության տակ, Ադրբեջանի հետ Իրանի հյուսիսարևմտյան սահմանին, ընդհանուր երկարությունը 750 կիլոմետր է եւ որուն 138 կիլոմետրը Ֆիզուլիի, Ջեբրայելի եւ Զանգելանի մեջ, արցախյան առաջին պատերազմին իբրև արդյունք անցած էր հայկական դիրաբեդության տակ։ Քալեջի սակայն գշեշտ է, որ 1994-ին ետ 25 տարի շարունակ հայկական դիրաբեդության տակ անցած շրջանները լուրջ գլխացավ չեն պատճառած Իրանի, բայց Արաքսկեդի երկանքով անցնող սահմանին վրա իրավիճակը փոխվեցավ 27 սեպտեմբերին, երբ Արցախյան դակնաբի կոդին մեջ վերսկսան բادرազմական գործողությունները։ Իրան անորոշություն դիմակրավեց, փորձելով չեզոք թիրքը որտեգրել դակնաբի մնգատմամբ, որ ուղագիորեն գաստեր իր ասկային ապահովության վրա։ Այս իմաստով քալեջի գմատնանշեր Իրանյան ուժերու գուդագումը ամբողջ սահմանի երկանքով 1994-ին վեր առաջին անգամ լալով Իրանի գանոնավոր փանագի և իսլամական հեղափոխական բահագակունթի զորամիավորումներ դեղագայվեցան երկրի հյուսիսարևելյան սահմանի երկանքին։ Այս կայլը գվգայեր աշխարհակահաղական փոփոխությունը, թույլ չդալու, որ միջազգայնորեն ջանցված սահմաններու փոփոխություն կատարվի, գկրեր քալեջի։ Իրանյան իշխանություններուն գլխավոր մտահոգությունը գվերապերեր 48 կիլոմետր երկանքով հայ և իրանյան սահմանի ճակատագրին։ Այդ մտավախությունները առավել շեշտվեցան զինաթուլեն ետք, որում պայմաններ են Մին Սյունիքի վրայով Նախիջևանի եւ Ադրբեջանի միջև երթուղի ստեղծման գվերապերի։ Քալեջի իր վերլուծման մեջ գտվեր իրանյան ընկերային հաղորդակցության ցանցերում մեջ նշված մտահոգությունները Հայաստանի եւ Իրանի միջև սահմանի ճակատագրի մասին։ Այս խնդիրը այնքան խորացավ, որ իրանցի պաշտոնադարները ստիպվեցան հայտարարելու, թե Իրանի սահմանները փոփոխության ենթակա չեն։ Ամենայն դեպս, ըստ քալեջի, իրանցի ունի մտավախություններ, թե Ադրբեջանի դիրաբեդության տակ անցած Իրանի հետ սահմանագիտ շրջանները գրնան իսրայելյան հետախուզության աշխատանքի դաշտերու վերածվին։ Հայկական դիրաբեդության ժամանակ իրանցիկ նման մտահոգություններ չունեին։ Իրանյան իշխանությունները մանավանդ լրջորեն մտահոգվեցան, երբ իսրայելյան դրոնը հարվածեց իրանյան տարածքներ, ապա Ադրբեջան հայտարարեց, որ սխալը արձանագրված էր Թեհրանեն ներողություն խնդրելով։ Քալեջի նաև գնշեր պատերազմի թերական աստեցությունները Իրանի համար։ Իրանալ սահմանագից է Ադրբեջանի, որ միջազգայնորեն ջանցված պետություն է, նաև դակնաբը փոխադրված է հյուսիս, որովհետև եթե նոր պատերազմը ցակի, ապա դիգաբիդի մղվի Իրանյան շրջաններեն հերու վայրերու մեջ։ Իսկ երրորդ թերական գետը այն է, որ Իրան Ադրբեջանի հետ գրնաշահակորձել Ջեբրայելի մեջ Արաքսկեդի վրա գտնվող Խուդաֆերինի ճրամփարն ու ճրիելեկտրագայանը, եւ իսկապես ալ 14 սեպտեմբերին իրանցի եւ ադրբեջանցի մասնակետներ Նախիջևանի մեջ հանդիպման մտածքին քննարկած են Խուդաֆերինի ճրիելեկտրագայանի միացյալ շահակորձման կարելիությունները։ Արցախյան վերջին պատերազմը դակնու վրա արած է Գերմանիո կառավարության ծրագրերը եւ ցախողության մատնած հարձակողական դրոններ գնելու պաշտպանության նախարարության մտադրությունը, որովհետեւ կառավարական կոալիցիոնի մաս կազմող ընկերված ժողովրդավարական գուսակցությունը մեդասաներորդ պահուն արգելագեց իսրայելյան էրոսպեյս Industries ընկերության հետ գադարվելի հարցագողական բնույթի դրոններ ու քնման գործարկը։ Գերմանի օդուժը շուրջ 600 դրոններ ունի եւ որոնք սակայն հետախուզական են։ Գերմանացիները գճանային իսրայելյան հարոպ տիպի հարցագողական դրոններ կնել, սակայն ընկերված ժողովրդավարանները գխորին, որ այդ դրոնները ցերցկելով գերմանական ուժերը գրնան ներկաշվի զինյալ հագամարտություններու մեջ, վտանգելով գերմանացի զինվորներուն կյանքը։ Առողջապահության մարզի մասնակետներ եւ պատասխանատուներ գոչեր արձակեցին եւ հանրությունները հորդորեցին խուճապի չմատնվելու կորոնավայրսի ցեվափոխված տարբերագին մկոյության մասին լուրերուն պատճառով։ Ճիշտ է, որ ցեվափոխված վարակ հայտնաբերված է, սակայն խուճապի գարիկը չգա, շեշտեցին մասնակետները։
Եվրոպական քանի մի երկրներու մեջ հայտնաբերված է կորոնավայրուսի ձևափոխված դարբերակով վարակումներու քանի մի բարական էր։ Ասիկա բաժար դարձավ, որ ընդհանուր խուճապ ստեղծվի, որովհետև վարակապաններ հայտարարած էին, որ կորոնավայրուսի ձևափոխված դարբերակը շատ ավելի թյուրին գերբով կփոխանցվի մարտոց միջև։ Սակայն ոչ մեկ ցուցանիշ եւ ապացույց կդած էին, թե այս դարբերակը ավելի մահացու է։ Ինչ կվերաբերի Հայաստանի, ապա հիվանդություններու վերահսկման եւ գանխարկիլման ազգային գետոնի փոխտնօրեն Քայանես Ակյան նշեց, որ վարակի նմուշներ ուսումնասիրող վերազգային դառնալու ձարանը հետազոտություններ կգադարե ըստուկելու համար, թե Հայաստանի մեջ վարակին որ ենթադեսակը կդարածվի։ Ակյան նաև ասաց, որ Հայաստանի մեջ ձևափոխված դարբերակով վարակված անձերու մասին ոչ մեկ տեղեկություն կա։ Մինչ այդ, առողջապահության համաշխարհային գազմագերությունը հայտարարած էր, որ ձևափոխված դարբերակով վարակումներու բարականեր արձանագրված են Նախանգլիո, Ապատանյո, Հոլանդայի եւ Ավստրալիո մեջ։ Իսկ ինչ կվերաբերի պատվաստներուն, ապա վարակապաններ դակավին չեն գիտեր անոնց ազդեցությունը վարակին ձևափոխված դարբերակին վրա, բայց կշեշտեն, որ բոլոր տեսակի պատվաստներն ալ վարակներու ձևափոխման իրողությունը նկատի առնելով է, որ կպատրաստվին, որովհետեւ բոլոր վարակներն ալ անպայման ժամանակի ընթացքին ձևափոխման ենթակա են, իսկ կորոնավայրուսը արդեն իսկ ձևափոխված է եւ ներկայիս վավերացված 4 պատվաստներն ալ արդյունավետ են վարագին դիմաց։ Հայաստան ներկայիս միայն ռուսական Սպուտնիկ պատվաստը ստացած է իբրով օժանդակություն, գանգարելիություններ, գերմանական եւ ամերիկյան պատվաստն ալ ստանալու, սակայն հստակ չէ թվականը։ Առողջապահության նախարար Արսեն Տորոսյան եւ անոր քանի մի տեղակալները, որոնք Սպուտնիկ պատվաստը ստացած են, իրենց իրենք լավ կզգան։ Քայանի Սահակյան պատասխանեց, որ ինքևս պատվաստը ստացած է եւ ինքսին շատ լավ կզգա, անհասար որ նախապես վարակված թե ոչ, ամեն անց պետք է պատվաստվի, որովհետեւ պատվաստը կխտանե դիմադրականության համակարգը եւ հագամարմիններ կարդաթրվին վարագին դեմ բայկարին պատրաստ լալու համար։ Քայանի Սահակյան հայտնեց, որ հունվարին հայաստան-ռուսական պատվաստը սահմանապակ քանակ պիտի ստանա եւ որ պիտի կործածվի վտանգ դիմակրավող խումբերու մեջ գտնվող անձեր պատվաստելու համար։ Ազգային նսա, որ համադարած պատվաստումի համար դակավին ծրագիր չկա։ Հարգելի ագնտիրներ, այսքան այսօրվան համար, եթե գուզեք անգամ եւս ցիլել մեր այսօրվան լրատվությունը, գրնակ այցելել Facebook-ի, Twitter-ի եւ YouTube-ի մեր էջերը, ինչպես նաեւ մեր գայքերը։ Ցտեսություն։